Ասա իրոք ճիշտ են ասում, հայրենիքը հոգեվարքի մեջ է։ Նիկոլ Փաշինյանին ով պիտի կախարդի, եթե կախարդած լինեն, ինքը պետք է վաղուց չլներ։ Գժում է, Տեր Աստված է կանչում, երբեմն կնոջը վրա է գոռում, երբեմն երեխաների վրա է գոռում, ասում է կնոջն ասում, դու ես մեղավոր, երեխաներին ասում է ժամանակ չունեմ ձեր հետ խոսալու, այսպես անկանոն շարժումներ անում, որովհետև երկու վրա է։ Բայց ոսկեպարը մերը չի լինելու, Տաուշին շարք գյուղեր մերը չի լինելու, այն մի հոգին, որ գա, անպայման անելու է, բայց մի քիչ 40-ն անց մարդ էլի, որ արդեն միտքը շատ հասնում է։